Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Եվրոպական միությունը 51 միլիոն եվրո աջակցություն կտրամադրի Հայաստանին կորոնավիրուսի դեմ պայքարելու նպատակով։ 33 միլիոն եվրոն կտրամադրվի բժշկական սարքավորումների մատակարարման, բժշկական և լաբորատորիաների անձնակազմի համար դասընթացների կազմակերպման, ինչպես նաև կորոնավիրուսային վարակի բռնկման հետևանքով տուժած անձանց սոցիալական և հումանիտար օգնություն տրամադրման նպատակով։ Իսկ 18 միլիոն եվրոն կտրամադրվի նոր ֆոնդերի ստեղծման համար։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagang.tv.com վեբսայթը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք ardzagang.tv.com և արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Արգենտինահայ գործարար Էդուարդո Էրնեկյանը $250,000 օգնություն է տրամադրել Հայաստանի կառավարությանը կորոնավիրուսի դեմ պայքարի համար, տեղեկացնում է Armenian միջազգային օդանավակայանների փակ բաժնետիրական ընկերությունը։ Էրնեկյանը արգենտինահայ գործարարը 2017 թվականից Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ 2001 թվականից Էրնեկյանին է պատկանում Armenian միջազգային օդանավակայանների ընկերությունը։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը իր Թվիթերի միկրոբլոգում կոչ է արել բոլորին աղոթել միդիայի աշխատողների համար։ Եկեք միասին աղոթենք բոլոր նրանց համար, ովքեր աշխատում են լրատվամիջոցներում, ովքեր կապ են հաստատում և իրազեկում են մեզ, որպեսզի մարդիկ այդքան մեկուսացված չլինեն և կրթում են երեխաներին։ Մենք աղոթում ենք բոլոր նրանց համար, ովքեր օգնում են մեզ անցկացնել մեկուսացման այս շրջանը, ասված է գրառման մեջ։ Ardzagang հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը, հայկական երաժշտությամբ, երգ ու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Ardzagang հեռուստաընկերություն 201 944 279 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Ardzagang-ի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Մոսկվայում կորոնավիրուսից մահացել է ֆիզիկոս պրոֆեսոր Միշա Ղազարյանը, նա հոսպիտալացվել էր թոքաբորբով կորոնավիրուսից։ 10 օր առաջ նույն հիվանդությունից մահացել էր նրա կինը բժշկուհի Արփիկ Հասրաթյանը։ Միշա Ղազարյանը 72 տարեկան էր, նա բազմաթիվ աշխատությունների և գյուտերի հեղինակ էր լազերային ֆիզիկայի և օպտիկայի ասպարեզում, ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր էր։
Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ 2019 թվականին AM Video ֆոտոյի նկարահանումները Միացյալ Նահանգներում համարվել են լավագույններից։ Այնպես որ կարող եք օգտվել մեր ծառայություններից ձեր հարսանեկան, ծննդյան, մկրտության եւ այլ անձնական տոնակատարությունների համար։ Microsoft-ի հիմնադիր Bill Gates-ը միլիարդավոր դոլարներ կծախսի կորոնավիրուսի պատվաստանյութի ստեղծման համար։ Ըստ Gates-ի, իր բարեգործական հիմնադրամը իշխանությունից ավելի արագ կարող է մոբիլիզացվել կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Նա ներդրումներ է անում պատվաստանյութի 7 տարբերակների համար։ Gates-ը պատվաստանյութի 7 տարբերակ է ընտրել, որովհետև վստահ չէ, թե որն է կատարյալ։ Նա որոշել է ֆինանսավորել բոլոր նախագծերը ժամանակ չկորցնելու համար։ Gates-ի կարծիքով պատվաստանյութի ստեղծումը կարող է տևել մինչև 18 ամիս։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ Սուրբ Թովմաս եկեղեցիում հոգեշնորհ Տեր Papken ծայրագույն վարդապետ Anoushiani կողմից կատարվեց ավագ հինգշաբթի օրվա խավարման արարողությունը։ Հատվածները մեծ սիրով ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հրաժարինք սադանայեն եւ իր բոլոր խապեություններեն, բադրանքներեն, խորհուրդներեն, ջամփաներեն, չարգամքերեն, չարրեշտակներեն, չարբաշոնյաներեն, չարգամքը գդարողներեն եւ իր բոլոր չարզորութենեն հրաժարելով հրաժարինք։ We renounce Satan and his every deceit, his wiles, his deliberations, his course, his evil will, his evil angels, his evil ministers, his evil agents, and his every evil power, renouncing we renounce. Գհրաժարինք սադանայեն եւ իր բոլոր խապեություններեն, բադրանքներեն, խորհուրդներեն, ջամփաներեն, չարգամքերեն, չարրեշտակներեն, չարբաշտոնյաներեն, չարգամքը գդարողներեն եւ իր բոլոր չարզորութենեն հրաժարելով գհրաժարինք եւ դառնանք դեպի Աստուծո գիտության լույսը։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ հերգինս է Սուրբ Եղիցիանուն քո, Եկեցտե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երգինս եւ երգրի, ըսած մեր անաբազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ զվարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այդ կրյազ մեզի չարեք, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք, հավիդյանս ավիդենից ամեն, դեր եթե շուրտունու սիմփանած պերան երկես է զորնությունս քո, օրդյալ է ասված, դեր եթե շուրտունու սիմփանած պերան երկես է զորնությունս քո, օրդյալ է ասված, օրդյալ ամակո եւ միասնական, անպայժանի սուրբ երորդությունն, հայր եւ որդի եւ ոգի սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիդյանս ավիդենից ամեն։ Դեր զիփազում եղեն նեղիչքիմ եւ հազում քարյանի վերայի, հազում կասեին զանցնեին մե, տեչիկ պրդուչյան սորարասված յուր, այլ դեր օգնականին, Փարքիմ եւ բարձրացուցիչ գլխոյ իմով, ցայնիվ իմով ես արդեր գարտացի եւ լվավինց իլերնե սրբոյուրը Օրմուտյամ կոսադագյոս տշնա վեց Եվ գորով զամենայներից անցին եմով Զես ծարակո յեմ
Zartik parkim, zartik gevye zartyat, aravodu tsalelu ya. Zartik însı vartun smangung kvere, nănseoni alelu ya. Zartik vortik lusoior nutiun, orăm luso alelu ya. Zartik yemi năncekne manemar, gusetznere kalelu ya. Zartik yergi batzuk yevardasvok, zai sastatzuk aleluya. Zartirun ternunchestemi measures mes isvar, arideroknia mes datsokan vanet cum isvars, ajmevavet orjevort vo Jesur okvuin. Amen. Zartus yatsis vamane kisherain ankustene, Schnores esmes martaser, dermchitarutiun yevis popans yeget vo. Aiv yevdotia gatsugea rots, yegial hostovanetsuk sansans, yeketsuk Christos escavutiun, yeves metzor motium. Havidions, havidelix, amen. Amen.
Մխիթարություն և իսպոպանես դգարության մերում, և եգյալըքս միապանոք է, որ երկով Իպարապանություն և իբադի ամենասուրբ անվանդյարը մերո և պրչին Հիսուսի Քրիստոսի, որբեսի ընդունելով զբադանս մեր աղոթուք և բարեխոսությամբ ամենայն սրբոց շնորհեցել մեզ մարդասերն Աստված գյալարակինությամբ և անարատ բարուք ըսկամած նոր այսմ աշխարիս և արժանավոր լինելով հավիդենական և ետնային խորանոց զորխոս Սիրելյաց յուրոտ ճշմարտնացված Իսուս Քրիստոս, դեր մեր գեցո և օրմյա, գեցո դեր, զմնացված Kişeriz xavutcan bantzanel avado, idyarnık întresok, şnorya dör, ısreştak xavutcan babanantzan smerot, idyarnık întresok, şnorya dör, ıskavutyon, yev ıskavutyon antsanat smerot, idyarnık întresok, şnorya Ըստրպողաչին և գարոզորություն օգնություն անցանց մերոց, իդյարներ խտրեսով, շնորյա դեր, և ևս միապան, Vasın cişmarik yetsur pavaduyis mero, Üster açes çok dervorm ya. Zansin ismer, yevizmim yanistyan nastu zamen agalin, Hans narastu, Testjaren tanzen, Jerizuk. Alleluia, orti, Khavaroom, amenetzun, Jeventok vutkum, Yerguratzutyan blevaro, Sırpavedaranis, Isusi Christosi, Vorosovannu, Arkezer asvatzmer, Proskumer, Ase astvod, Vasın çarçaranat, Diyarın mero, Isusi Christosi,
Գայապայի դունեն Հիսուսը դարին, գարավարիչին բալադը, արավոտ գանուխեր, հրյաները բալատ չմդան, որբեսի իրենց օրենքին համացայն, չբղձվին և գարենան զատգագան ընտրիկը ուդել, ուստի բիղադոս դուրս ելավ և հարցուց հրյաներուն, ինչ պանով գամպաստանեք այս մարդը, հրյաները բարասխանեցին, եթե այս մարդը չարակորդ չլար, կեզի չէին կանցներ, բիղադոսը սավ, ուրեմն արեք և ծեր օրենքին համացայն թադեցեք զայն, անոնք պատասխանեցին, մենք իրավունք չունենք որևէ մեկը մահվան թադաբարդելու, այսպիսով գիրականանար Հիսուսի խոսքը, որով գագնարգեր թե ինչպիսի մահով պիտի մեռներ։ Բիղադոս գրգին բալատ մտավ, գանչեց Հիսուսը և արծուց, արդյոք տունես հրյաներուն թագավորը, Հիսուս պատասխանեց, իմ թագավորությունս այս աշխարհեն չէ, եթե իմ թագավորությունս այս աշխարհեն լար, անշուշտ հետևորդներս պիտի գրվեին, որպեսզի հրյաներուն ցերկը չինան, բայց ոչ իմ թագավորությունս այստեղեն չէ, ես ծնած և աշխարհ եկած եմ մեկ բանի համար, որպեսզի վկայեմ ճշմարտության, ով որ գոհնագից է ճշմարտության, անիգա իմ խոսքս կլսե, ասիգա ըսել է ետ Բիղադոս, գրգին դուրս ելավ հրյաներուն մոտ և ըսավ անոնց, ես այս մարդուն վրա որևէ հանցանք չեմ գտնել, բայց ձեր հրյաներու սովորության համաձայն ամեն զատիկի դոնին պանդարգյալը ազատ կարձակեմ ձեզի, եթե գուզեք Հիսուսը ազատ արձակեմ, հրյաները բոլորը միասին աղաղեցին ու ըսին, ոչ զինք չենք ուզել, այլ պարապան գուզենք, և պարապան ավազակ մներ։ Չհանդուրժակ բնության պարբույն, ունել միայն զանջարպարին, այլ ստեղծյալ ըսմարդ յուր պատկերին, ի վեցերորդ առավոտին, և ի հերորդ ժամց գողածին, ի հոգնություն եթողածին, զորսի տրախտին եթվայելեն, հայցի բդգույն մահու արկել, վեհակույն կնությանց էից, և արարիչըտ բոլորից, որ ժամձակես խաչիտ նշան ինքալսյան կոմյուս անգամ, ձեր գրբակուս աշխմավադով լուսավորյա նորին լուսով, զի համացայն խաչակցեցիտ ըսկեզորնեմ ավիդըն
Քում ամենազոր եւ հրաշալի մատնությանդ Քրիստոս ասված մեր երկիր բականեն զոր կրեշտագած զիթու միայն ունի սամմաություն բնակյալըտ իլույս սամմադույց եւ մեկ հողերեն արարած խոնարյալ եւ գյուղիվ երկիր բականեն սուրբ եւ հրաշալի եւ սախտով ըզ մատնությունըտ քո օրհնեմ եւ կարավորեմ եւ ընթերնային զոր սնմադուցանեմ զորնություն եւ սպարս ընթոր եւ սրբահոգույթ այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավիդենից ամեն Хачико Christos Yergi Surp zmadnut kom mezzatutanem Surp charan setko paravorem yegai kavadatsyak yergerbakesuk Christosi astuzomero vasanziegniceres Hachinyuro Shnoriats Barkev Zashchari Surp Astavads Surp Yev Hazor Surp Yevanma Vormat Netzar Vasen Mer Vorm Yamez Park Surp Chachit Alleluia Surp Madnutiant Alleluia Char charanats Alleluia Նշանեցավ Արմեզ լույս երեսած կոց և եդուր ուրախություն սրդից մերոց Իբդղո ծորենոքին ո և ծիտո յուրյանց լծուցերոսա Եվ երգություն հորի և հոգվույն սրպո
Եվ միշտ և հավիդյանց հավիդենից ամեն Փառք Սուրբ Խաչիդ ալելույա Սուրբ մատնության ալելույա Չարչարանած ալելույա Խաչնգեն արար, որ եղև մեզ բրգություն, Սովավ ամենեքյանս կեզ պարեպանենք, որի հորելուսոլ լույս ճարակայթյալի հերգրի և կավազան զորության հավատացելոց Սովավ ամենեքյանս կեզ պարեպանենք որ լուսափայլ ձակմամբ հրաշափարաբես մեզ ցուցավ ի հոգնությունն թեմ տաշնամվույն Սովավ ամենեքյանս կեզ պարեպանենք Փառքոր և որդվո և հոգվույն սրբո աժմ և միշտ և ավիդյանց ավիդենից ամեն որ հադենի գացեր անբարդ գողին բադրանոք և արբուցեր մեզի գողահոս աղբերետ նորոքյա և զիս զաբա Գանյալս մեղոք Սուբխաչի վսաղաչես ու գզդեր, զիսովա պրգեսես մեզի մեղած, և գեցուսնե շնորի ողորմության յուրո, ամենագալ դեր ասված մեր գեցո և օրնյա, բահպանիչ և հույս, հավադացելոց Քրիստոս ասված մեր, բահյա, բահպանյա, զասկս հայոց, զեգերեցին Հայաստանյայց և զմեզ ամենեսին, ընթովանյավ սուրբ և բադվագան խաչի վտկովի խաղաղության, բրգյա, հերևելի և հաներևուտ տշնամվին, արժանավորյա կողության պարավորել, Սկեզ ընթոր և ընսրպո հոգույթ, աժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն, օրհնյալ եղերուկ, ի շնորհած սուրբ հոգույն, երթայք խաղաղության, և դեր եղից սեզ, ընդամենեսյան, ամեն։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ The first painting in this series, Journey to Resurrection, is called Comparative Washings. It is comparing two washings. In the lower part of the canvas, it is depicting what happened on Maundy Thursday after the last Passover supper.
Jesus is shown washing the feet of his disciple with love and humility. The upper part of the canvas takes place in the morning of Good Friday in the governor's official residence. Pilate wants to dismiss the case and is washing his hands in fear, pride, and apathy. As a young girl growing up in Jerusalem, on the night of Maundy Thursday, we used to walk or drive across the Kidron Valley to the Garden of Gethsemane. In the dark of the night, using lanterns, we held a service under the same olive trees and on the rocks that Jesus probably sat on to pray. We would hear the most angelic voices of the Russian Orthodox nuns singing from their nearby church. As I started painting, my greatest desire was to capture the mood of that solemn night. 20 years later, I was able to muster the courage to broach the subject. Painting number 2, Sleeping Disciples. When Jesus and his disciples got to the Garden of Gethsemane, he took with him Peter, John, and James and asked them to pray. My soul is overwhelmed with sorrow to the point of death. Stay here and keep watch with me. Going a little further, he knelt down and prayed, Father, if you are willing, take this cup from me, yet not my will, but yours. 3 times he went back to the 3 disciples and found them asleep. The spirit is willing, but the flesh is weak, he said. I used artistic license to place the serpent behind the disciples, bringing the tempter from the Garden of Eden to the Garden of Gethsemane. Painting number 3, Agony in Gethsemane. As Jesus knelt down to pray, he was in such agony of spirit that his sweat became like drops of blood falling down upon the ground. The branches of the olive tree seemed to be pleading to God with him. Across the Kidron Valley, Judas is leading a Roman battalion, a multitude of chief priests and Pharisees carrying lanterns and armed with swords and clubs, marching towards Jesus. Painting number 4, Judas questioning the viewer. Judas is looking at each one of us, the viewers, and asking, are you too going to betray him? Judas the betrayer is carrying the light, while Jesus, the light of the world, is in prayer in the dark shadows of the night. Painting number 5, the identification. Judas had arranged a signal with his followers. The one I kiss is the man, arrest him. I preferred having Judas initially identify Jesus by pointing his finger at him. Painting number 6, Moment of Betrayal. In this painting, I have tried to capture the facial expressions of Jesus and Judas at the actual moment of betrayal. Judas may have realized the deplorable enormity of his deed, yet he was bound and bought by 30 pieces of silver. Jesus knew that Judas was the betrayer, yet when it actually happened, he must have been deeply hurt that it was one of his chosen disciples that betrayed him. In the Gospel of Luke, when Judas approached to kiss Jesus, Jesus asked, "Are you betraying the Son of Man with a kiss?" Painting number 7, Two Faces of Judas. Judas must have had a good side to him. He was one of Jesus' chosen 12 disciples for the past 3 years. Judas's greed and love of money
flowed over and overpowered his good side. Painting number 8, Peter, the Denial. Maundy Thursday, when Jesus was arrested and taken to the high priest's house for questioning, Peter followed at a distance. That dark night in the high priest's garden, he denied knowing Jesus 3 times. Jesus' look is penetrating as another of his closest disciples has disowned him in his hour of humiliation, pain, and loneliness. Painting number 9, Peter in Agony. As the rooster crows, Peter remembers Jesus' prophetic words. They haunt him, and he is in absolute agony. He too has betrayed his master, the Messiah. Painting number 10, the rooster. Greeting the rising sun. It is waking us up to the truth. Peter was mentally and spiritually asleep. The rooster awakened him to awareness that he had betrayed his Lord and Master in the dark of the night. I also remember that every Friday throughout the year, the Franciscan priests and brothers in Jerusalem retrace the route Jesus carried his cross along the Via della Rosa, the route of suffering. At each of the 14 stations of the cross, they kneel in prayer and read the scriptures. It is a moving sight, as this takes place in the middle of the old city, while pedestrian traffic and business as usual are going on. Any person may join in this solemn procession. The service ends at the Church of the Holy Sepulchre, where Jesus is believed to be buried. Other Christian denominations commemorate this procession only on Good Friday of Holy Week. Using my imagination, I tried to capture the aggressive emotions of that Friday in an expressionistic mode. The painting is called Arches Reverberating. With the loud shouts of chief priests, Pharisees, and the crowd who insistently demanded that Jesus be crucified, their shouts prevailed. I imagine how the core of arches in the city of Jerusalem vibrated. Paintings number 12 and 13, Crosses in Abstraction. Stretching, encompassing God's love for the entire earth in all directions, to all humanity. Painting number 14, Mythical Tree. Legend believes that the wood for the cross on which Jesus was crucified came from a tree, symbolizing life from the Garden of Eden, where life began. Painting number 15, The Old Rugged Cross. From the hymn with the same title, The Old Rugged Cross shows crosses juxtaposed against the red, ominous sky, depicting pain and suffering. Yet the white sails of hope propel us upwards. Painting number 16, Crown of Thorns. Pain and suffering are on Jesus' face as he is hanging on the cross, crowned by deadly thorns. The whole earth is darkened. The sun has stopped shining. The source of light and life is black in mourning. Painting number 17, Shadow and the Substance. Isaac is carrying the wood on his back obediently and unknowingly for his sacrifice, foreshadowing Jesus' carrying his wooden cross in obedience, willingly and knowingly for his sacrifice. God substituted the ram for saving Isaac. Jesus is our sacrificial lamb.
Painting number 18, Light in the Morning. At the foot of the cross, the beloved disciple is comforting Jesus' mother Mary. Counteracting Mary Magdalene's and Salome's sorrow, in darkness shines the golden light of hope. Painting number 19, Perplexed. Witnesses bewildered and puzzled as they experience the natural catastrophes accompanying Christ's crucifixion. Painting number 20, Agonizing for Humanity. At the foot of the cross, one person representing humanity is agonizing in sorrow and perplexity. Paintings number 21 to 24, Tearing of the Veil. At the moment of Christ's death, the curtain of the temple was torn in two from top to bottom. In Hebrews 10, 20 to 21, it says, "This is a fresh, new way Christ has opened for us by tearing the curtain, his human body, to let us go right into God himself. We do not need an intercessor. We have all been cleansed by Christ's blood. Through him we have gained our freedom into new life." Painting 25, Women to the Tomb. This painting is the first of the diptychs. It shows that early Sunday morning, the women who had come to the tomb. Puzzlement, disbelief, and fear is evident in their facial expressions. Painting number 26, The Empty Tomb. The second diptych shows that the stone was rolled away. The tomb was empty. Christ had risen. Church bells are heard ringing all over Jerusalem for Easter. For sunrise service, I used to go to the garden tomb, which was walking distance from our home. My girlfriend's father was curator there. Some believe this is the site where Jesus was buried. It is outside the old city. There is no church. In its natural setting, it is an ancient tomb carved out of a rock with a large round stone to the side of the entrance. Painting number 27, Mary in the Garden. In the garden tomb, Mary stood outside the empty tomb crying. "Why are you crying? Whom are you looking for?" Thinking he was the gardener, she asked if he knew where Jesus' body was, so she would go and get it. When he called her name, Mary, she recognized him. She was the first person to see the risen Christ. Painting number 28, Glory of Resurrection. Mary engulfed in sorrow. Jesus glorified in his crucifixion. Painting number 29, Beyond the Empty Tomb. As viewers, we are in the empty tomb looking out to the promised new life. According to legend, the peacock's flesh does not rot after death. Neither did Jesus' body disintegrate. When the gorgeous tail of the peacock is fully opened, it symbolizes a new day dawning. Painting number 30, Serpents in the Wilderness. In Numbers 21:8, we are told of Moses obeying God by putting a bronze serpent on a pole. Anyone who looked at it when they were bitten by the fiery serpents in the wilderness would not die. In John 3:14, Jesus referred to that incident and said, "Just as Moses lifted up the snake in the desert, so the Son of Man
must be lifted up, that each one who believes in him may have eternal life. Painting number 31, Salvation through the Ark. Noah and all who were with him were saved in the ark through the waters of the flood. We too are saved through our ark, Christ, by the waters of baptism. The dove appears in both instances. It brings the olive leaf to Noah, symbolizing new life has begun. As Jesus was coming out of the waters of the river Jordan, the Spirit descended on him like a dove. In him we have new life. In these three paintings, Shadow and the Substance, Serpents in the Wilderness, and Salvation through the Ark, I have incorporated the shadow from the Hebrew Testament and the substance, the fulfillment, in the Greek Testament. Painting number 32, Resurrection. On the third day, Jesus was resurrected. Paul writes in Timothy 1, verse 10, Christ Jesus, who has destroyed death and has brought life and immortality to light through the gospel. Painting number 33, Passages. The passage to glorious resurrection is through crucifixion. To God be the glory. Ardzagang հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր տարբեր ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Ardzagang-ինքից գործող այն վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաց մկրտության, ծննդյան եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Ardzagang-ը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Ardzagang-ը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.instagram.com/amvideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն մինչ նոր հանդիպում հաջորդ շաբաթ։ Ță